Մաթեմատիկա երկրորդ դասարան դաս 82 Նշրջ գործողությունների կատարման հերթականությունը եւ հաշվիր արտահայտության արժեքը 38/15 - 15/12 Հերթով կատարելու ենք 40/40 ÷ 5-ը Նախ կատարելու ենք 40-ը բաժանած 5-ի գործողությունը ապա 40-ից հանելու ենք ստացված պատասխանը 16-ը բաժանած 4-ի բաժանած 2-ի Նախ կատարելու ենք 16-ը բաժանած 4-ի գործողությունը, ապա ստացված պատասխանը բաժանելու ենք 2-ի։ 38-ից հանած 15-ից հանած 12։ Քանի որ ունենք փակագծեր, նախ կատարելու ենք փակագծի ներսում եղած գործողությունը։ 15-ից հանելու ենք 12, ստանանք 3, -ի. ապա 38-ից հանելու ենք 3։ 18-ը բաժանած 18-ից հանած 16։ -ի. Նախ կատարելու ենք 18-ի ցանած 16 գործողությունը, ստանանք 2, ապա 18-ը բաժանելու ենք 2-ի։ 16-ը բաժանած 4-ը բաժանած 2-ի։ Նախ կատարելու ենք 4-ը բաժանած 2-ի գործողությունը, ստանանք 2, ապա 16-ը բաժանելու ենք 2-ի։ Բ՝ տարբերակում։ 45-ի ցանած 12 = 28։ Գործողությունները կատարելու ենք ցախից աջ հերթականությամբ։ 89-ից հանած 9-ը անգամ 3։ Նախ կատարելու ենք 9-ը անգամ 3 գործողությունը, ապա 89-ից հանելու ենք ստացված պատասխանը։ 50-ը բաժանած 5-ի բազմապատկած 2-ով։ 50-ը բաժանած 5-ի բազմապատկած 2-ով։ Գործողությունները կատարելու ենք ձախից աջ հերթականությամբ։ 45-ը ÷ 12 + 28 -նից. Քանի որ ունենք փակագծեր, նախ կատարելու ենք փակագծերի ներսում եղած գործողությունը։ 12-ին գումարելու ենք 28, ստանանք 40։ Ապա 45-ից հանելու ենք 40։ 27-ը բաժանած 51-ի ցանած 48։ Նախ 51-ից հանելու ենք 48, ստանանք 3, ապա 27-ը բաժանելու ենք 3-ի։ 50-ը բաժանած 5 անգամ 2։ Նախ կատարելու ենք 5 անգամ 2 գործողությունը, ստանանք 10, ապա 50-ը բաժանելու ենք 10-ի։ Վարժություն 485։ Գտիր անհայտ՝ բաղադրիչը։ Ատարբերակում գտնելու ենք արտադրիչը։ Իսկ մենք գիտենք, արտադրիչը գտնելու համար պետք է արտադրյալը բաժանել հայտնի արտադրիչին։ 3 անգամ 8-ը հավասար է 27, 8-ը գտնելու համար 27-ը բաժանելու ենք 3-ի։ Vandak անկամ 5-ը հավասար է 35, vandakը գտնելու համար 35-ը բաժանելու ենք 5-ի։ Բ տարբերակում գտնելու ենք բաժանելին։ Իսկ մենք գիտենք, բաժանելին գտնելու համար պետք է բաժանարարը եւ քանորդը բազմապատկենք։ Vandakը բաժանած 4-ի հավասար է 8։ Vandakը գտնելու համար կատարելու ենք 4 անգամ 8 գործողությունը։ Vandakը բաժանած 3-ի հավասար է 10։ Վանդակը գտնելու համար կատարելու ենք 3 անգամ 10-ը գործողությունը։ Գտարբերակում գտնելու ենք բաժանարարը։ Բաժանարարը գտնելու համար պետք է բաժանենին բաժանենք քանորթին։ 45-ը բաժանած վանդակի հավասար է 5։ Վանդակը հավասար է 45-ը բաժանած 5-ի։ 40-ը բաժանած վանդակի հավասար է 4։ Վանդակը հավասար է 40-ը բաժանած 4-ի։ 🔹486 Պապիկը իր խաղաց ձեղծը տեղավորել է 6 զամբյուղի մեջ՝ յուրաքանչյուրում դնելով 5 կիլոգրամ։ Քանի կիլոգրամ ձեղծ է խաղել ապապիկը։ Լուծում՝ 6 * 5։ Տատիկը հավաքել է 20 կիլոգրամ ելակ եւ զամբյուղների մեջ տեղավորել 4-ական կիլոգրամով։ Քանի զամբյուղ է օգտագործել նա։ Լուծում՝ 20 / 4 վարժություն 487 Օգտագործելով 17 հաշվեձողիկ պատրաստիր տրվածին նման պատկեր։ Հերացրու երկու հաշվեձողիկ այնպես, որ ստանաս 5 միանման քարակուսի։ Կհերացնենք աչ կամ ձախ կողմերից երկու իրար կប៉ած հաշվեձողիկ եւ կունենանք հինգական միանման քարակուսի։ Վարժություն 488 Աստղանի շերը փոխարինիր համապատասխան տվանշաններով։ Գումարման գործողությունն է։ 6-ին ի՞նչ պետք է գումարենք, որ ստանանք 5։ Քանի որ 6-ը 5-ից մեծ է, նշանակում է մենք ստանալու ենք 15 պատասխանը։ Հետևաբար 15-ից կհանենք 6, կստանանք 9։ Աստղանիշի փոխարեն կգրենք 9։ Մենք հիշում ենք։ 6-ին գումարել ենք 9-ը՝ ստացել 15, 5-ը գրել ենք, 1-ը ապահել մդքում։ Հետևաբար ներքևում ունեցած 8-ից 1-ը մեր մտապահած թիվն է։ 4-ին պետք է գումարենք այնպիսի թիվ, որ ստանանք 7, ապա դրան գումարենք այդ 1-ը եւ նորմիայն ստանանք 8։ Դրա համար 7-ից կհանենք 4, կստանանք 3, վերևի աստղանիշի փոխարեն կգրենք 3։ 63-ին գումարած Մեզ մոտ անհայտ է գումարելին։ Հետևաբար երկու թվերը գտնելու համար մենք պետք է 82-ից հանենք 63։ Կստանանք 19։ Աստղանիշների փոխարեն կգրենք 1 եւ 9։ 73-ից հանած աստղանիշը հավասար է։ 3-ից ի՞նչ թիվ հանենք, որ ստանանք 4։ Բնականը 3-ից 4 հանել չենք կարող, պետք է 13-ից հանենք։ 13-ից 4 կհանենք կստանանք 9։ 9-ը կգրենք 3-ի ներքևի աշխանի շի փոխարեն։ Ապա, քանի որ 7-ից 1-ը տվել ենք, 3-ին մեզ մոտ մնացել է 6։ Ներքևի պատասխանի աշխանի շում կգրենք 6։ Բ՝ տարբերակում 56-ին գումարած գումարելինան հայտը դստացենենք 73։ Կարող ենք միанքամից 73-ից հանել 56։ Եվ ստացված պատասխանը գրել աշխանիչների փոխարեն։ Կստանանք 17։ Որ թվից պետք է հանենք 7, որ ստանանք 5։ Դրա համար 5-ին կգումարենք 7, կստանանք 12, 2-ը կգրենք վերևի աշխանիչի փոխարեն։ 12-ից հանել ենք 7, ստացել 5։ Քանի որ 2-ից 7 չենք կարողացել հանել, 2-ից 1-ը բաժնքով ենք տվել, նշանակում է 2-ի փոխարեն մնացել է 1։ մեկ. Իսկ 1-ից ի՞նչ թիվ պետք է հանենք, որ ստանանք 0։ Դե իհարկե 1։ Ներքևի աշխանişի փոխարեն գրելու ենք 1։ Վարժություն 489։ Ինչ թվեր պետք է գրվեն ազատ վանդակներում։ 35 * 40 = 20։ 45 * 20 ստանում ենք 60։ 35 * 60 = 90-ի։ Աջ կողմի դատարկ վանդակում կգրենք 90։ Ապա 90-ից կհանենք 30, կստանանք 60։ Ներքևի դատարկ վանդակում կգրենք 60։ 25 * 25 կստանանք 45։ 45-ից կհանենք 15, կստանանք 30։ Աջ կողմի վանդակում կգրենք 30։ Апа 30-ից կհանենք 20, կստանանք 10: 10-ը կգրենք ներքևի դատարկ վանդակում: Գլինի 25-ն գումարած 10-ը հավասար է 30: Գ տարբերակում 60-ից հանած 20 = 40, 40-ից հանած 40 = 0: Ներքևում 60-ից ի՞նչ թիվ պետք է հանենք, որ ստանանք 0: Դե իհարկե 60, ներքևի քառակուսի փոխարեն գրում ենք 60: Վարժություն 490։ Ինչ թվով պետք է փոխարինես քարակուսին, որպեսի արդյունքում ստանաս 1 ժամ։ Մենք գիտենք, 1 ժամը հավասար է 60 րոպեի։ Հետևաբար 60-ից կհանենք 40 կստանանք 20։ Բանկակի փոխարեն կգրենք 20։ Երկրորդ օրինակում 60-ից կհանենք 52 կստանանք 8։ Բանկակի փոխարեն կգրենք 8։ Երրորդ օրինակում 60-ից կհանենք 36, կստանանք 24։ Բանդակի փոխարեն կգրենք 24։ Բ տարբերակում 60-ից կհանենք 14, կստանանք 46։ Բանդակի փոխարեն կգրենք 46։ Երկրորդ օրինակում 60-ից կհանենք 15, կստանանք 45։ Բանդակի փոխարեն կգրենք 45։ Եվ երրորդ օրինակում 60-ից կհանենք 56 60 կստանանք 4։ Բանդակի փոխարեն կգրենք 4։